զբաղեցնել ձեր տեղը։ Արաքի ձեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական անձնաժողովի անդամ Լիլիթ Ստեփանյան։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք սոցիալական աջակցությունների մասին նոր օրենքի նախագիծը, հիմնական զեկուցողը ներկայացրեց այն կարևոր դրույթները, որոնք ներառվել են օրենքի նախագծում, նախորդ քննարկման ժամանակ ընդդիմադիր գործընկերները դժգոհություն կամ մտահոգություն էին հայտնում, որ հատկապես այն դեպքերում, երբ սոցիալական աջակցություն ստացող ընտանիքի երեխան դուրս է մնում կրթությունից, ապա սա հիմք է, որ դադարեցվի նպաստի տրամադրման գործընթացի և կար որոշակի հարցեր և քննարկումներ այս ուղղությամբ։ Ես ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաև ամբողջ աշխարհը, միջազգային փորձը ցույց է տալիս, որ ծայրահեղ աղքատությունը կամ առհասարակ աղքատությունը կարելի է կրճատել միայն և միայն կրթության միջոցով։ Հետևաբար, եթե ընտանիքի երեխան, որը ունի սոցիալական խնդիրներ, այնուամենայնիվ դուրս է մնում հանրակրթությունից կամ կրթությունից առհասարակ, ապա սա միանշանակ ապացույց է, որ այս ընտանիքը շարունակելու է մնալ սոցիալական ծանր պայմաններում և շարունակելու է աջակցություն ստանալ ընտանիքից։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, որ կցանկանայի բոլորի ուշադրությունը սևեռել, դա այն է, որ եթե սոցիալապես անապահով ընտանիքի կամ առհասարակ ընտանիքի երեխան դուրս է մնում կրթությունից կամ հանրակրթությունից, ապա դա ամենևին չի նշանակում, որ հիմնական պատճառը դա կոշիկի կամ հագուստի բացակայությունն է, ըստ երևույթին սա արդեն ուրիշ բանի մասին է խոսում և բազմաթիվ են այն դեպքերը, երբ օրինակ երեխաներին նույն ընտանիքի անդամները կամ ծնողները այդ դպրոցում սովորելու կամ մանկապարտեզ հաճախելու ընթացքում բոլորովին այլ տեղեր են ուղարկում ու մասնավորապես ամեն անգամ մամուլում տեղ են գտնում այնպիսի հրապարակումներ, որտեղ երևում է, որ երեխան դպրոցում հայտնվելու փոխարեն, օրինակ, զբաղվում է ծնողների դրդմամբ կամ գուցե այլ սուբյեկտների դրդմամբ, օրինակ, մուրացկանությամբ։ Սա նախագիծ է, որը նաև այս դեպքում կանխարգելու հսկայական փորձ ունի։ Մյուս դեպքում կար աջակցություն, որ սա ոչ թե կար մտահոգություն, որ այս նախագիծը ոչ թե նախագիծ է կամ օրենք է, որը կարգավորի որոշակի հարաբերություններ, այլ ընդհակառակը պետությունը սա որպես պատիժ է օգտագործում սոցիալապես անապահով ընտանիքների դեպքում։ Ուզում եմ այս դեպքում ևս արձագանքել, որ բնականաբար դա բոլորովին կապ չունի իրականության հետ, այլ ճիշտ հակառակը սա այն նախագիծն է, որով պետությունը հստակ աջակցության և օգնության ձեռք է մեկնում կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքներին կոնկրետ աշխատանքի ձևակերպմամբ։ Եվ վերջում ավելացնեմ, որ նախագիծը քննարկվել է աշխատանքի և սոցիալական հարցերի հանձնաժողովում, տրվել է դրական եզրակացություն, խնդրում եմ կողմ քվեարկել։ Շնորհակալություն, Լիլիթ Ստեփանյան, հարցեր չեն կարող լինել, մտքերի փոխանակության համար գրանցում։